Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նոր դարն է։ Արդիականության բոլոր հարցերի պատասխանները փնտրեք պատմության մեջ։ Ահա այս նպատակով եւ այս համոզումով ես նոր դարի տաղավար եմ հրավիրել պատմաբան Անժելա Տերյանին, ում սիրով ողջունում եմ։ Տիկին Տերյան, դուք բազմաթիվ ուղղակի իմաստով հրաշալի աշխատությունների հեղինակ եք, որոնք տպագրվել են տարիներ առաջ, կամ շատ տարիներ առաջ, բայց այսօր նրանց ժամանակն է։ Ես ձեզ հրավիրել եմ, որպեսզի անդրադառնանք ձեր լավագույն աշխատություններից մեկին, Եվրոպայի ժողովուրդների հնագույն գրավոր աղբյուրները իրենց նախահայրենիքի, Հայաստանի ու հայերի մասին։ Վերնագիրը արդեն շատ խոսուն է, պիտի խնդրեմ պատմեք, ինչպես ծնվեց այդ գիրքը եւ վերնագիրը բացատրեք։ Այո։ Իրոք վերնագիրը մի քիչ երկար ստացվեց, որովհետև ուրիշ կերպ չէի կարողանում վերնագիրը, չէի կարողանում ընտրել վերնագիրը, ինչ անեմ, ուզում էի այնպեսի վերնագիր ընտրել, որ անմիջապես գրքի բովանդակությունը արտացոլվի հենց վերնագրի մեջ, եւ այսպես երկար ստացվեց, բայց կարծում եմ ամեն ինչ ճիշտ է ստացվել։ Իսկ գիրքը գրվեց այն ժամանակ, երբ որ ես ուսումնասիրում էի պատմությունը, հայոց հնագույն շրջանի պատմությունը, եւ անընդհատ հանդիպում էի տեղեկություններ, որ Եվրոպա մեր հայկական լեռնաշխարհից միշտ արտախոսք է եղել, կարծես թե միշտ բնակչությունը դեռևս 5-6000 տարի առաջ հայկական լեռնաշխարհից տարբեր կերպ գնացել է՝ հարավ, հյուսիս, արևելք, անմիջապես այս տեղեկությունները շատ են հետաքրքրում։ Պարզվեց, որ ավելի շատ գնացել են հատկապես միջնադարում, առաջին հազարամյակում, մեր թվարկության արդեն, եւ գնացի հետքերով։ Ասեմ, որ ինձնից առաջ ես ուրեմն Կոմիտաս Հովնանյանը նաև զբաղվել է այս հարցերով, նա էլ հետաքրքիր շատ փաստաթղթեր է հայտնաբերել։ Սկզբնական շրջանում շատ դժվար էինք հայտնաբերում փաստաթղթերը, բնօրինակները հատկապես, որոնք ցույց էին տալիս, որ օրինակ բավարացիները, բրիտները կարող տեղափոխվել են իրենց այդ այսօրվա հայրենիք հենց հայկական լեռնաշխարից։ Այդ փաստաթղթերին դժվարությամբ էինք մոտենում, հայտնաբերում, եւ փառք Աստծո, որ հիմա կա ինտերնետ, հիմա կարողանում ենք շատ լավ օգտվել այս ամենից։ Եվ ահա այս գիրքը հենց դրա արդյունքն է։ Հավաքեցի բոլոր փաստերը եւ ստացվեց այն, ինչ որ այսօր կարողանում ենք ներկայացնել։ Ուրեմն ասեմ, որ հայկական լեռնաշխարը բոլորս գիտենք արդեն, որ առաջագործության ու քաղաքակրթության բնօրյանն է։ Դա այդպես է, ուզում ենք թե չենք ուզում, ուրիշները ուզում են թե, հա, մենք շատ ենք ուզում, իհարկե։ Մի անգամ բացատրություն տվել, իսկական հայերը ուզում են։ Այո, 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 իսկապես։ Հա, ուրիշների նկատի ունեմ նաև, շատ-շատ կամ շատերը կան, որոնք չեն ուզում ընդունել, որ քաղաքակրթության եւ առաջագործության բնօրյանն է հայկական լեռնաշխարը, բայց փաստերը այլ բան են ասում։ Եվ հա փաստերի հետևից գնալով հասկացանք, որ իսկապես այստեղ է ստեղծվել քաղաքակրթությունը, այստեղ է ստեղծվել մշակույթ եւ հետակ մարդն է առարվել նախ եւ առաջ եւ այլն։ Եվ հիմա բնականաբար քաղաքակրթություն ստեղծված երկրում երկիրը պետք է որ հարևանների ախորժակը գրգռել։ Եվ հա 7 հազարամյակի վերջերից սեմական ցեղերը արաբական թերակազմից դուրս գալով սկսում են հայտնվել հայկական լեռնաշխարում։ Մենք գիտենք, որ այդ 3-րդ հազարամյակից սկսած հայկական լեռնաշխարում ստեղծվել են պետական կազմավորումներ, եղել են։ Մենք միշտ խոսում ենք Արատայի մասին, Արատան քաղաքպետություն է պարզվում է, եւ վերջերս պարզեցինք, որ ամբողջ տարածքը կոչվել է Արարատ։ Այսինքն Արարատ երկրի Արատա քաղաքը կամ մայրաքաղաքը, այսպես պետք է ձևակերպենք։ Այո, եթե Արարատում այդպիսի քաղաքակրթություն մշակույթ է եղել, ուրեմն ամբողջ Արարատ երկրում պետք է այդ մշակույթը լիներ։ Եվ հա սա գրգռել է մեր հարևանների ախորժակը։ Եվ 3-րդ հազարամյակի վերջից սկսած սեմական ցեղերը սկսում են հայտնվել հայկական լեռնաշխարում։ Հարավից բարձրանում են եւ հայտնվում։ Առաջինները ակադացիներն էին, որոնք հայտնվեցին, հետո բաբելացիները, հետո ասորիստանցիները եւ հետո արդեն միշտ ժողովուրդները։ Եվ հա այս անգլիացի հետազոտողներից մեկը մի շատ հետաքրքիր բան է ասում, Ռոբերտ Էլլիսը։ Ասում է, ուրեմն ամբողջ Փոքր Ասիան զբաղեցնում էին հայկական ցեղեր, բնակեցված էր հայկական ցեղերով ամբողջ Փոքր Ասիան։ Հիմա ասում է, բայց երբ որ սեմական ցեղերը հայտնվեցին, ասում է, եւ այս տարածքը Փոքր Ասիան եւ հայկական ցեղերին դրանք բաժանեցին երկու մասի,
Մի մասը մնաց արևմուտքում, մի մասը հայկական լեռնաշխարհի եւ շրջակա տարածքներում մնաց արևելքում։ Սա արդեն հայկական լեռնաշխարհ այս տարածքն է։ Հիմա բոլոր այդ ցեղերը, այնտեղ թվարկվում է թրակիացիներ, ֆրուգիացիներ, խեթեր, կիլիկեցիներ եւ այդ այս բոլոր ցեղերը, բոլորը տրոյացիներ, բոլորը հայկական ցեղեր էին եւ խոսում էին հայկական հայերեն, հայկական բարբարներով։ Սա ասում է Ռոբերտ Էլիսը 19-րդ դարի վերջերին, անգլիացի հետազոտող։ Հիմա փաստորեն այնուհետև այդ ցեղերը սկսեցին զարգանալ առանձին հայկական լեռնաշխարհի շրջակա տարածքներով, հետագայում կազմավորվեց Հայաստան պետությունը եւ այլն, եւ իսկ մյուս տարածքներում արդեն Ֆրուգիա, այդպես Թրակիա, այդպես փոքր պետություններ առաջացան։ Եվ ահա այդ արևմուտքում մնացած ժողովուրդների հիմնականում սկսեցին տարածվել։ Դա 4-րդ, 5-րդ, 4-րդ հազարամյակներն են, շատ վաղ պատմությունը։ Մեր թվարկությունը։ Այո, այո, 5-6000 տարի առաջ։ Եվ նրանք սկսեցին տարածվել դեպի Եվրոպա։ Նախ հայտնվեցին Հունաստանում, Բալկաններում, Իտալիայում, այնուհետև Եվրոպայում, Իսպանիա, Ֆրանսիա եւ այլն, այնտեղ հնագիտական պեղումներ են կատարվում։ Եվ այդ պեղումների արդյունքները լրիվ համապատասխանում են հայկական լեռնաշխարհի համապատասխան ժամանակաշրջանի հնագիտական իրերի հետ։ Նշանակում է նույն ժողովուրդն է, նույն ցեղերն են գնացել Եվրոպա եւ ստեղծել այդ մշակույթը։ Իրենց հետ տանելով երկաթը, խեցեգործությունը եւ աստվածների պաշտամունք, անուն, անվանումը իրենց։ Իսկ արևելք տեղաշարժվող ցեղը իր հետ նույն մշակույթը տանելով տանում է նաեւ պարսիկները, նրանք նույնպես չէ՞ տեղափոխվեցին հայկական լեռնաշխարհից, շատ քիչ իրենք տեղաշարժ կատարեցին, հայտնվեցին այսօրվա Իրանում, հնդիկները հասան Հնդկաստան մինչև, այսպես անընդհատ մենք տարածվել ենք։ Հիմա եթե սկզբնական շրջանում հիմնականում տարածվում էին այն պատճառով, որ աճում էր, բնակչության աճ էր տեղի ունենում եւ վարելահողերը չէին ապահովում սննդով, իրենք պետք է նոր հողամասեր, նոր տարածքներ նվաճեին։ Այո, եւ տարածվում էին այդպես։ Բայց կա նաեւ այլ պատճառ՝ թշնամական հաճախակի հարձակումներ, կրոնական անհանդորժողականություն։ Այս հետո հայկական լեռնաշխարհը նաեւ հարուստ էր արոտավայրերով, որը սեմական ցեղերի համար շատ լավ անասուններին կեր, որպես շատ լավ։ Եվ այնպես որ Հայաստանը դրախտավայրն է։ Այո, այո, որպես դրախտավայր գրավում էր, բայց նաեւ տանում էին, գնում էին։ Հիմա երկրաշարժեր էին լինում հաճախակի բնական աղետներ։ Այս ամենի հետևանքով նաեւ բնակչությունը հեռանում էր հայկական լեռնաշխարհից, իր հետ տանելով աստվածների պաշտամունք, մշակույթ եւ այլ եւ այլ ամեն ինչ։ Ձեր գրքի ընթերցողը հաճելիորեն պիտի զարմանա, որովհետեւ այստեղ կապերը, այդ շարժման, տարածման, քաղաքակրթական ու մշակութային այդ տարածման կապերը գնում են, հասնում են Գերմանիա, Ֆրանսիա, Բրիտանիա, հասնում են Բասկերին, Էտրուսներին, Սլավոններին, այսինքն մի մեծ մշակութաբանական պայթյուն է տեղի ունեցել, որտեղ մշակույթը տարածվել է ու այդ ամենի կենտրոնում։ Ինչ են ասում հայերի մասին, ինչ են խոսում օտար ազգերը, ովքեր ժառանգական առումով կապ ունեն մեզ հետ ու խոսում են մեր մասին։ Այո։ Ուրեմն ասեցի, որ սկզբնական շրջանում 4-5000 տարի առաջ մենք մշակութային ընդհանրությունները հաշվի առնելով ասում ենք, որ նույն մշակույթն է, նույն ցեղը վեր եկացել իր ամբողջ այդ մշակույթը տայել է Եվրոպա։ Իսկ արդեն առաջի հազարամյակից սկսած եւ երկրորդ հազարամյակի վերջ, առաջի հազարամյակի վերջից ու մեր թվարկությունից առաջ եւ առաջի հազարամյակ մեր թվարկության արդեն այստեղ արդեն գրավոր աղբյուրներ կան։ Եվ ահա այդ գրավոր աղբյուրների հիմա վրա մենք կարողանում ենք ասել, որ իրոք այդ ժողովուրդները այստեղից են գնացել։ Հենց իրենք, իմիջիայլոց հենց իրենք են ասում, այստեղ ոչինչ չկա հայերի կողմից ասված, բոլորը միայն գերմանացի, անգլիացի, իրենց պատմիչներն են ասում, բոլորը իրենց ասածներն են, եւ այդպես հավաքվել ու ներկայացվում է այս գրքում։ Հիմա եթե կարելի է կարդալ, որ մի քանի այդպես, հա, ես մի քանի տվյալ ներկայացնեմ մեր հերոստատտողին, որից դուք կշարունակեք, ինչ են խոսում մեր մասին։ Սուրբ օրենքների երկիր, սուրբ ծեսերի երկիր, բարձր լեռների երկիր, աստվածների երկիր, անմահների երկիր, այսինքն պիտի ենթադրենք մարդկանց երկիր, նաև դա էլ են ասում, հպարտ մարդկանց երկիր, հպարտ մարդկանց երկիր։ Եվ ձեր աշխատությունը, փաստորեն, մեզ համար ուղերձ է
որ գնանք ու ճանաչենք ինքներս մեզ, նախ մեզ ճանաչենք, հետո ճանաչենք նաև իրենց, իրովհետև իրանք էլ շատ բան չգիտեն, իրենց գիտնականները գիտեն այդ մասին, մի մասը ընդունում է, մինչև 19-րդ դար, նրանց ուսումնասիրողները ընդունում էին, որ Հայաստանը քաղաքակրթության բնորան է, որ իրենց ժողովուրդի, օրինակ գերմանացիները, հատկապես անգլիացիները ընդունում էին դա, ինչ որ գրված է իրենց գրքերում, բայց 19-րդ դարից հետո փոխվեց ամեն ինչ, երբ որ արդեն Ռուսաստանը հզորացավ, Օսմանյան կայսրությունը հզորացավ, եւ սկսեցին արդեն որոշ գիտնականներ, իհարկե ոչ բոլորը, սկսեցին փոխել իրենց կարծիքը, եւ ինչ որ բաներ էին ասում, օրինակ գերմանացիներից մեկը ասում է, հա ի՞նչ անենք, որ բավարացիներ եկել են Հայաստանից, բոլոր ժողովուրդներն են եկել են Հայաստանից, այդ նոյի պատմությունը արդեն հասկանում եք, որտեղ է խփում էլի ինքը, իսկ անգլիացիները ավելի առաջ գնացին, ասցին ոչ թե մենք եկել ենք Արմենիայից, այլ Արմորիկայից, իսկ Արմորիկան Ֆրանսիայի հյուսիսային մասում է գտնվում, այսպեսի նախ այդ ասելիքը իր տողատակում հայտնվեց, հետո արդեն տեքստերում սկսեց հայտնվել, այս հիմա մենք նորից, մեր նպատակը որն է, որ նորից ճշմարտությունը Երևան հանենք, որ բոլորը նորից հասկանանք, իմանանք մեր պատմությունը եւ կարողանանք այն ներկայացնել Եվրոպային, իսկ թե ինչու պետք է այդպես անենք, նախ ասեմ մի բան նաեւ, որ գենետիկան այսօրվա շատ ուր գենետիկական հետազոտություններ շատ են կատարվում եւ որոնցից մեկի համաձայն Եվրոպայի բնակչության մեծ մասը հայկական գեն ունի, սա արդեն ոչ մեկ չի կարող մերժել, հիմա արդեն ուրիշ ձևերով են փորձում մեր դեմ պայքարել, այսինքն մեր միջոցով, իմիջալոց, մեր մեջ էլ կան գիտնականներ, որոնք, այո, որոնք մերժում են ամեն ինչ, ինչ է ամեն ինչ հայացնում, ամեն ինչ Հայաստանից սկսում եւ այլն, եւ այլն, ամենտեղ դա կա, ցավոք կան մեր մոտ գիտնականներ, որ այդպես են մտածում եւ նույնիսկ ամաչում են ասել, որ հայերը, ենթադրենք, 3-4000 տարվա պատմություն ունեն, ես խորհուրդ եմ տալիս մեր հերոսացիողների, որպեսզի ձեր գիրքը կարդան, որովհետեւ բոլոր եզրահանգումները տիկին Անժելա, դուք աղբյուրները նշում եք, ասենք օրինակ մենք խոսեցինք հայ-գերմանական հարաբերությունների մասին, ահա մի հատված, որ դուք մեջբերում եք գերմանական աղբյուրից, շատերը ցուցաբերեցին անկոտրում կամք, ցեղը բավարացիների ծակումով Հայաստանից, որտեղ թողեց Նոյը տապանն իր փրկիչ եւ աղավնուց ստացավ ճյուղը ձիթենու մեր պատմությունն է լերան վրա, որը կոչվում է Արարատսա գերմանական աղբյուրն է։ Սիրելի բարեկամներ, ես ձեզ հորդորում եմ, որ ընթերցեք այս հրաշալի գիրքը, մենք տիկին Անժելա Տերյանի աշխատություններին միշտ պիտի անդրադառնանք, որովհետև ստեսված լինելով տարիներ առաջ, այսօր ամենից արդիական պատմագիտական աշխատություններն են։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, տիկին Անժելա, մաղթում եմ ձեզ հաջողություն, ես ուսուսում ձեր նոր աշխատանքներին, որոնք այս տարի հուսանք, որ տպագրության կհասնեք, շնորհակալություն ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ։Սիրելի բարեկամներ, մեր հաղորդման երկրորդ հատվածում պիտի անդրադառնանք ժամանակակից գրականությանը, մի փոքրիկ պարզաբանում միայն, ես ուզում եմ, որ մեր հերոսադիտողները եւ այն հեղինակները, ստեղծագործողները, ովքեր հետաքրված են ժամանակակից գրականությամբ, որոշ բացատրություն լսեն գրողի ստեղծագործական անհատականության մասին, գիտեք, որևէ գիրք տպագրել, գրքեր ունենալ, հրապարակումներ ունենալ, դա դեռ չի նշանակում, թե մենք գործ ունենք գրողի հետ, սա շատ կարևոր հանգամանք է, եւ այդ պատճառով էլ այսօրվա խոսակցությունը որոշ ուղերձ է մեր գրական աշխարհին, թե ինչպես են գրողները կերտում իրենք իրենց կենսագրությունը, իմ հյուրը երիտասարդ բանաստեղծուհի, Հայինքի ձայն թերթի գլխավոր խմբագիր Սուսաննա Ղազարյանն է, ում սիրով ողջունում եմ, եւ միանգամից ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, սիրելի բարեկամ, այն բանի համար, որ ներկասնելով երիտասարդ թևը ժամանակակից գրականության, դուք իսկապես անձնուրաց ու անկոտրում կամքով ամեն ինչ արեցիք գրողի դերը հասարակության մեջ բարձրացնելու համար, մենք ձեզ տեսնում ենք Կապանում, Սիսիանում, Աղավնոյում, Բերձորում, որտեղ որ դժվար է եղել, եւ միշտ եղել եք ժողովրդի հետ ու ժողովրդի կողքին, հիշում եմ անգամ Բերձորում առիթ եղավ, կրակեցիք ադրբեջանական դիրքերի վրա, ու ես հետևելով ձեզ մտածում եմ, ահա մի
երիտասարդ ծիլ մեր գրականության մեջ, որ ավանդույթներն է շարունակում մեր դասականների և հաջողություններ ունի։ Ինչ է նշանակում ստեղծագործական հաջողություն, սիրելի բարեկամներ, դա նշանակում է կերտել մնայուն արժեքներ։ Պիտի խնդրեմ, որ հիշեք այս բնութագրումը, որովհետև գրքեր կարող ես ունենալ, բանաստեղծություններ կարող ես գրել ու պատմվածքներ կարող ես գրել, բայց խոսքը այն մասին չի, թե դու որքան բանաստեղծություն գրեցիր, արդյոք քո պատմվածքների մեջ, արդյոք քո բանաստեղծությունների ու գրքերի մեջ կան մնայուն արժեքներ։ Այսօր պիտի խոսենք ահա այդ մնայուն արժեքների մասին, եւ պիտի խնդրեմ, որ իմ հյուրը ներկայացնի իր լավագույն ստեղծագործություններից մեկը՝ Ազատություն։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, սիրով ողջունում եմ բոլորին։ Սկսեմ Ազատությունից, որովհետև Ազատությունը մեզանում մի փոքր խեղաթյուրված է։ Ազատություն ասելով մարդիկ այլ բան են հասկանում, ես ունեմ ազատության իմ բանաձևը ներկայացնեմ։ Տանիքների վրա մայրամուտը կարմիր, իր վերջինահոտքն է հուսահատ մրմնջում, դու քո այգալույսի շեկնզույգը հեծիր, լսիր, թե ինչպես է նա աշխույժ վրնջում, գնա անխախտ կամքով դեպի արևնան մեռ, լքած ունայնության մահիճը մշուշոտ, գնա այնտեղ, որտեղ եղել է ցուրտ ձմեր, և դաշտերը ավաղ ներկվել են արյունով, համարորեն անցիր սահմանն ենք վախի, մատնահարիր, երկնի աստղերը թող վառվեն, քո խիզախ նժույգին էլ ոչ ոք չի հաղթի, բաց թող երազներդ, թող կապույտում ճախրեն։ Շնորհակալություն, պիտի փորձենք ներկայացնել այն գործերը, ձեր սիրելի բարեկամներ, այս պահին հեղինակի ընթերցմամբ, որոնք մեր գրականագիտության, գրական քննադատության մեջ բարձր գնահատական են արժանացել։ Հենց դրանք ես կոչեցի մնայուն արժեքներ։ Ժամանակակից գրականություն չի նշանակում անցողիկ գրականություն, ժամանակակից գրականության և մշակույթի մեջ ևս ստեղծվում են արժեքներ, որոնց վիճակված է երկար կյանք։ Մի բան էլ պիտի ավելացնեմ, շատ կարևոր է, որ ժամանակակից հեղինակը հարգանքով վերաբերվի անցյալի ավանդույթների հանդեպ։ Ի պատիվ իմ հյուրի պիտի ասեմ, որ Սուսաննա Ղազարյանը մեծ պատկառանք ունի իր ուսուցիչների, Ռազմիկ Դավոյանի, Հրաչյա Սարուխանի հանդեպ։ Ես հիշում եմ, որ Ռազմիկ Դավոյանը իր մեծադիր հատորը, երբ տպագրվել էր, առաջինը նվիրաբերել ձեզ, և դա արդեն իր օրհնանքն էր, նաև մակագրություն թողեց Ռազմիկ Դավոյանը, բայց այդ օրհնությամբ են գրողները գրող դառնում։ Ինքնակոչ գրողներ կան, բայց ես խոսում եմ իսկական արժեքավոր հեղինակների մասին, և այդ է պատճառը, որ հաջորդ բանաստեղծությունը, որ պիտի ներկայացնի բանաստեղծուհին, կոչվում է Չարենցյան։ Սա այն ստեղծագործական կապն է, որը ժամանակակից հեղինակին կապում է մեր դասական գրականության հետ։ Խնդրեմ։ Սիրով, Չարենցյան, իմ բառերը դաշույնի պես պիտի փայլեն, սրալեզու թրի նման կտրեմ պիտի, ես չեմ եկել անկյուններում կուճ գամ լռեմ, թող իմ բառը ճշմարտության հուրը լինի, իմ բառերը բալասան ու բոց պիտ լինեն, փլատակեն տաճարները անարգ ստի, ճշմարտության ապարանքներ պիտ կառուցեն, հոգիներին բաշխեն լույսը երանելի, խենթ բառերս պիտի հնչեն ամեն բեմից, կուլիսներում թող պահ մտնեն առնետները, չեմ վախենում ես մահացու կախաղանից, թող հավերժի իմ Չարենցյան խիզախ գենը։ Իմ իդեալից ես միշտ ասում եմ, թող հավերժի մեր Չարենցյան խիզախ գենը։ Այո, ուզում եմ, որ հավերժի։ Շատ, շատ լավ նպատակ է։ Վերջերս մի փոքրիկ վեճ ունեցա մեր երիտասարդ հեղինակներից մեկի հետ, Տարաձայնություն։ Իմ պահանջը երիտասարդ գրողներից այն է, որ երկու ոտքով կանգնեն հայոց հողի վրա, բայց շատ երիտասարդ հեղինակներ այսօր Հայաստանում ուղղակի ազդարարում են, ուղղակի հայտարարում են, որեն կապ չունեն հայ իրականության հետ ու չեն ցանկանում հայ գրող կոչվել, հայ միջավայրը իրենց ու հայ գրական իրողությունները իրենց համար օտար են։ Ես զարմանում եմ ու ինձ համար ցավ է այդ բաները լսել։ Դուք մի բանաստեղծություն եք հողի որդին։ Այո, հողի որդին, որովհետև ես ինձ համարում եմ այս հողի որդին, միայն այս հողն է, որ ինձ ուժ է տալիս։ Այս հողի մեջ են արմատների, այնքան ամուր են և այնքան խորը, որ երկարել են դարերի պես հին ու գտել իրենց հարազատ մորը, իմ երակներում այս հողի բույրն է, ու ես հողաբույր,
Ու ես հողածին, հոգիս թրչունի նորոգված բույն է, որ սպասում է որդուտուն դարձին։ Եվ այս հողից է իմ բիրտ շաղախը, իսկ բնությունս խենդ քամուն եման, բնավ չգիտեմ, թե ինչ է վախը, քոքաջ որդին եմ, երկիր Նաիրյան։ Շնորհակալ եմ, նաև մի փոքրիկ պարզաբանում մեր գրական միջավայրի վերաբերյալ, վերջերս Բելորուսիայում անցկացվեց միջազգային գրական մրցանակաբաշխություն, և գիտեք, իմ Բելորուս գործընկերները, գրականագետները ինչ տպավորություն ստացան ժամանակակից հայ գրականությունից, ասացին, պարոն Ափինյան, ինչ է, ձեր գրողները տնից դուրս չեն գալիս։ Եվ այդ հանդիմանության մեջ ճշմարտության հատիկ կա սիրելի բարեկամներ, որովհետև որոշ հեղինակներ շատ կամերային են, պետք է մասնակցել գրական կյանքին, պետք է ծանոթանալ ժամանակակից գրականության ամբողջականորեն, այլապես ստեղծվածը ստեղծվածի նման չի լինի։ Ձեր ստեղծագործությունների մեջ մի քանի գործեր գիտեմ, որոնք ստեղծվել են գրական միջոցառումների ժամանակ, Ծիրանենին, ճիշտ եմ հիշում։ Այո, վարդեն 50 մենք գրական հանդիպում ունեինք, եւ այդ ժամանակ, չգիտես ինչու, հենց միջոցառման ընթացքում այս ստեղծագործությունը ծնվեց, եւ բանաստեղծ Վարուժան Ղազանչյանը, որ մեզ հետ էր, նկատեց, որ գրում եմ, ասաց, բարձրաձայնեմ, ասացի, ոչ, պարոն Ափինյանը չի սիրում, երբ չխմբագրված գործ այսպես էքսպրոմտ հնչում է, բայց բարձրաձայնեց եւ ուրախ եմ, որ հնչեց եւ բավականին այսպես լավ արձագանք եղավ նաև ձեր կողմից, հնչեցնեմ, թող մեր սիրելիներն էլ լսեն, Ծիրանենի, այս ծառի վրա իմ սերն է ծաղկել, ու մեղուները քաղում եմ բույր-բույր, պտուղ պիտի տա քաղցրահամուշեք, իմ որդու համար բոցամազութ հուխ, այս ծառի վրա իմ սերն է թևում, ջերմակ թրջուններ, իմ սերը տարեք, սիրտս այնպես է բոց կլտում, հևում, սահմանը պահող զինվորին տվեք, այս ծառի հոգում արմատներն են իմ, և իմ ճյուղերը, որ հառնում եմ վեր, հուշկու քամիներ, չպոկեք երբեք, թող կպած մնամ իմ հայոց հողին։ Շատ շնորհակալ եմ, ասեմ, որ մենք այսօր ձեզ ենք ներկայացնում երիտասարդ հեղինակի երկու գիրք, 2019 թվականին լույս տեսած Թրիչք ժողովածուն և 2021 թվականին տպագրված Սեր իմ հայրենիք ժողովածուն։ Երիտասարդ հեղինակի կարծում եմ լավագույն գրքերն են այս գրքերը, և ինչ է հետաքրքիր, այստեղ կա ուղերձ մեր մեծերին, շատ կարևորում եմ այս երկխոսությունը մեր մեծերին, և եթե հարմար է, այդ գործից սկսենք հարցիկ հնարկում, մեր մեծերին։ Նախ ուզում եմ նշել, որ ստեղծագործությունը ծնվել է 2019 թվականի դեկտեմբերին։ Ինչու եմ նշում, ստեղծագործությունը կարդալուց հետո շատերը կմտորեն, ինչու նշեցի թվականը։ Գրել եմ այն ժամանակ, երբ եղել եմ Պանթիոնում, և այսպես այս ստեղծագործությունը ծնվել է, դուրս եմ եկել ու մի շնչով գրել եմ, նվիրել եմ մեր մեծերին, իսկ վերնագրել եմ ինձ չներեք։ Ինձ չներեք, եթե կյանքում թույլ գտնվեմ։ Օ, թույլերին ես ժխտում եմ ամբողջ հոգով, նրանցից են ծնվում մեղքեր ու ոճիրներ, ուժեղներին, որ գերեզման տան են շուքով։ Ինձ չներեք, երբ էլ չզգամ հողի կանչը, անհողներին ես հերքում եմ իմ ողջ հոգով, այդպես դառնում են օտարի ստրուկ հարճը, հայրենիքը պատում մոռացման մշուշով։ Ինձ չներեք, թե պարտության երգեր գրեմ, պարտվողներին մերժում եմ իմ ամբողջ հոգով, ձեր բեռնաբարձ հունցքը պիտի ես ամբարեմ, որանց կենամ հաղթանակի ճանապարով։ Այո, ես կարծում եմ, որ մենք պարտավոր ենք այս օրերին մեր մեծերի բեռնաբարձ հունցքը ամբարել, որպեսի հաղթանակներ ամրագրենք։ Շնորհակալ եմ, սիրելի բարեկամներ, մի ժամանակ հաղորդաշարեր ունեինք պոեզիայի ժամ, այսօր վերակենդանացրինք այդ ժանրը, դուք ներկայեք պոեզիայի ժամին հեռուստատեսությամբ, և մեր պոեզիայի ժամը ներկայացնում էր երիտասարդ բանաստեղծուհի Սուսաննա Ղազարեն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Կհանդիպենք։Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր թողարկումը, պիտի անդրադառնանք մշակութային կապերի խնդրին, ցույց տանք կարևորությունը, թե ինչ դեր ունեն
մշակութային գրական կապերը եղարվեստական զարգացման մեջ։ Ապրիլ ամսին տեղի ունեցավ բացառիկ միրադարձություն Բելոռուսիայի գրողների միությունը եւ համայնական գրողների միությունը միասնաբար կազմակերպեցին Հայաստանը հոգու մեջ միջազգային բանաստեղծական փառատոն Armenia v Dushe, ինչպես մասնակիցներն էին ասում, նման իրադարձություն Բելոռուսիայում չեր եղել երբևէ մեր մշակութային հարաբերությունների ողջ ընթացքում։ Ներկա էին Հայաստանի Հանրապետության դեսպանը, պարոն Ռազմիկ Խումարյանը Բելոռուսիայում եւ ապա Բելոռուսիայի Հանրապետության դեսպանը Հայաստանում Ալեքսանդր Կանյուկը բացառիկ միջոցառում էր։ Մենք այն տպավորությունը ստացանք, որ հիմք եմ դնում մի մեծ բարեկամության, որը շատ կարևոր դեպ պիտի կատարի առաջիկայում։ Ես Մինսկ ժամանեցի ապրիլի 15-ին, ոչ մի հանդիպում նախատեսված չէր, բայց հենց այդ օրը 1 ժամ ազատ չեմ ունեցել։ Ինձ ընդունեց Բելոռուսիայի գրողների միության նախագահ Ալեքսանդր Կարլուկևիչը, տեղի ունեցավ շատ ջերմ հանդիպում, դուք էկրանին տեսնում եք, ահա, այդ հանդիպումից մի դրվագ, բացառիկ եղբայրական հանդիպում էր։ Ինձ ընդունեց Միսկի գրողների միության նախագահ Միխայել Պավլովի Պազնյակովը, նրա աշխատասիրները բառացիորեն հեղեղված էր գրքերով։ Նույն օրը երեկոյան Միխայել Պավլովիչը ինձ հավիրեց տաղանդներ եւ կրպագուներ ակումբ հանդիպման, որ արտակարգ ջերմ էր, եւ 60-70 երկրպագուներ, գրականություն սիրող մարդիկ մեծարում էին Միխայել Պազնյակովին, նրա ստեղծագործություններն էին ներկայացնում, ասմունք երկ իսկական բանաստեղծական հրավառություն էր։ Ես ճիշտ ասած այդ պահին մտածում էի մեր երկրի մասին, եթե նման մի հանդիպում լիներ, այդ 60-70 հոգին կներկայանային իրենց գրքերով։ Այսօր Հայաստանում բոլորն են գրում եւ դա իսկական մշակութային աղետ է։ Չի կարելի բարեկամներ նման բան անել, որովհետեւ արվեստը միայն նշանավոր մեծ անհատականությունների ասպարեզն է եւ յուրաքանչյուր մարդ իրավունքի ներկայանալ հանդիպման ու այդպես մշակութային ճգնաժամը ակնհայտ դարձնելով մեր երկրում։ Ասացի, որ այդ հանդիպումը բացառիկ կարևոր էր նաեւ նրանով, որ ժողովրդերի բարեկամության դրոշը բարձրացվել ու այս ողջ ընթացքում իմ կողքին էր ու ջերմորեն աջակցում էր մեր ընդհանուր աշխատանքին Վալենտինա Դրաբիշևսկայան, ում հայտնում եմ խորին շնորհակալություն։ Սիրելի Վալենտինա, գիտեմ, որ այս հաղորդումը դու դիտելու ես ու դուք Բելոռուսիայում դիտելու եք մեր բարեկամներ, շատ շնորհակալ եմ այն ջանքերի, այն երանդի, այն նվիրման համար, որ դու գործադրեցիր այդ հրաշքը կայացնելու համար։ Ասեմ, որ այդ օրերին ես Բելոռուսիայում շրջապատված էի ջերմ համակրանքով, իր ամառանոցը ինձ տրավադրեց բանաստեղծուհի Ելենա Խարավեցը, եւ այնպես ջերմությամբ արեց, որ մտածում ես իսկապես մեր ժողովուրդները պարտավոր են խորացնել այդ հարաբերությունները մշակութային։ Շատ կարևոր եմ համարում նաեւ Բելոռուսիայի սերը Հայաստանի նկատմամբ։ Ես միապ պիտի խնդրեմ, որ մեր ռեժիսորը ձեզ ներկայացնի Նատալիա Սակալովայի Աղավնին բանաստեղծությունը, այստեղ հայոց պատմությունն է, այստեղ Նոյան Տապանն է, այստեղ Տապանից դուրս ծած Աղավնին է, ու Հայաստանը ներկայանում է իբրև մշակութային, քաղաքակրթային մեծություն ամբողջ աշխարհի համար։ Սիրով լսենք Նատալիա Սակալովայի բանաստեղծությունը։ Նատալիա Սակալովա, псевдоним Наталья Майорова. Голубка. Мир погряз в тупе злобы, раздоров и тряск. Втоптан в грязь под бездушный оружие ляск, топот стоп, крики толп, после нас хоть потоп. Веры столб не указ, миром правит окоп. Замер мир в ожидании любви и тепла, лихорадит в горячке от горя и зла. О, Армения, помнишь ли ты два крыла, ту голубку, что мир по земле пронесла? Мир утоп в перепутье запутанных троп, мы на дне, а над нами великий потоп.
мир забыл про Творца, сын забыл про Отца. И застыла Мария свечой у венца. Я шепчу обещанием прощения от врат: о, слети к нам, голубка, с горы Арарат. Пронеси ветви оливы над миром больным, пусть рассеются тучи над Сиваном седым, пусть затихнут разрывы и развеется дым. Древний храм отворим, вот ключи от оврат. О, слети к нам, голубка, с горы Арарат. Армения, в твоей душе любовь старухи, что качает колыбель и видит мир сквозь глубину веков. Армения, в твоей душе метель заносит снегом кудри гордых гор. Твои орлы стремятся ввысь и вдаль. Армения, в твоей душе простор. Армения, в твоих глазах печаль. Вздохнул в ночи невидимый дудук, и зеркалом застыла тишина. Открыл глаза и улыбнулся внук. Армения, в твоей душе весна. Սիրելի բարեկամներ, մենք լսեցինք Նատալիա Սակալովայի բանաստեղծությունը իր ներկայացմամբ, ասեմ, որ Մինսկում մեծ էկրանին հնչեց այդ բանաստեղծություն և դա իսկական հրաշալի էր։ Այնքան ջերմ էին մեր հանդիպումները բելորուս գրողների հետ, որ բոլորի պահանջով, նորից կրկնեմ, բոլորի պահանջով ամռան վերջին կամ գուցե սեպտեմբերին կտեսնենք, որ շրջանն է ավելի հարմար, խոստացել եմ իրենց բոլորին հրավիրել Հայաստան։ Պիտի շարունակությունը լինի, Հայաստանը հոգու մեջ ծրագրի, Արմենիա դուշ է, և ինչպես Բելորուսի դեսպանատան աշխատակիցներ ինձ խնդրեցին, ավելացնել նաև 1/3 բաժին Բելորուսը հոգու մեջ, դա պիտի լինի Հայաստանում։ Ես այս փոքրիկ ակնարկով ավարտում եմ մեր հաղորդագրությունը այն մասին, թե ինչ մշակութային կարևոր իրադարձություն տեղի ունեցավ, սիրելի բարեկամներ, դա բացառիկ երևույթ էր, և մենք այս ուղղությամբ պիտի շարունակենք աշխարհի բոլոր ժողովուրդների հետ սերտ գործակցություն, ինչ է լինելու դրա արդյունքը, մենք կունենանք բազմաթիվ դաշնակիցներ, մշակույթը դուրն է, որը տանում է դեպի պետությունների դաշնակցություն։ Այսօր այսքանը, մեծ հարգանքով ուսումնասիրենք ժամանակակից մշակույթը, արվեստ, որը նորից եմ կրկնում, կարևորագույն արժեք ունի ժամանակակից կյանքում։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, սիրելի բարեկամներ, միշտ նոր հանդիպում։